Եվ այսպես ուշադրություն Յուխենում տեղի ունեցած հայ-ադրբեջանական բանակցությունների արդյունքները արդեն հրապարակված են, տեղի ունեցել նաև առանձին լրագրողների հետ շփում, որին ներկա են եղել Փաշինյանը եւ Ալիևը եւ պատասխանել են իրենց տրված հարցերին։ Եվ այս հարց ու պատասխանի շրջանակներում Ալիևը խոսեց հետևյալի մասին, ասաց հետևյալը, որ Լեռնային Ղարաբաղը դա ռուսական տերմին է եւ խնդրում եմ այլևս դա չօգտագործել, դա վիրավորանք է Ադրբեջանի համար, դուք վիրավորում եք Ադրբեջանի իշխանություններին, ժողովրդին եւ կասկածի տակ եք դնում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այսպես ասաց Ալիևը, որին ի պատասխան Փաշինյանը շեշտեց հետեւյալը, որ Լեռնային Ղարաբաղը կաու կլինի եւ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը հայ բնակչությունը շարունակելու է այդտեղ ապրել, իսկ Ադրբեջանը լկտիաբար փակել է Լաչինի միջանցքը, իդեպ Ադրբեջանը նոյեմբերի 9-ի պայմանագրի մեջ եւս ստորագրել է հետեւյալի տակ, որ տվյալ միջանցքը պետքա գործի Լեռնային Ղարաբաղի ժողովրդին Հայաստանի Հանրապետության հետ կապելու նպատակներով։ Եվ այսօր այդ միջանցքը փակել է Ադրբեջանը, այն Ադրբեջանը, որը ստորագրել է միջանցքի գոյություն ունենալու տակ։ Փաստացի այսօր այդ միջանցքը գոյություն չունի ու ինքը ասում է հետևյալը, եկեք մի հատ միջանցքի սկզբում դնենք անցակետ, մի հատ դնենք վերջում կամ Շուշիի հատվածում, որտեղ կլինեն ադրբեջանցները, մի ծայրին կլինեն ադրբեջանցները, մյուս ծայրին կլինեն հայերը։ Եվ ասում եք, մի հատ էլ միջանցք բացենք Նախիջևան գնալու համար, մի հատ անցակետ դնենք Նախիջևանի սահմանին մոտ, մի հատ անցակետ դնենք արդեն Լեռնային Ղարաբաղ Հայաստան սահմանին, Սյունիքի երկու ծայրերին դնենք անցակետեր Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, ու այդպես ապահովենք հայ-ադրբեջանական կապը եւ նաեւ կապը Նախիջևանի հետ։ Եվ մենք կարծում ենք, որ այս հարցը հետագայում թե կլուծվի 5 տարվա մեջ, թե 10 տարվա մեջ, թե ամիսների ընթացքում, չենք կարող ասել, ըստ էության մեծ ժամանակ է պահանջելու իրենից հարցի կարգավորում, բայց չենք կարծում, որ ինչ-որ անհասկանալի բաներ կան։ Հարցը լուծվելու է հետևյալ կերպ. Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև լինելու են անցակետեր, հայ-ադրբեջանական եւ Լեռնային Ղարաբաղի անցակետը, եւ նաեւ լինելու է Նախիջևանի սահմանին անցակետ ու գրավյալ Լեռնային Ղարաբաղի կամ Ջերմուկի ուղղությամբ Ադրբեջանի սահմանին։ Եվ տվյալ անցակետերով է ապահովվելու Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև քաղաքացիական եւ տարբեր այլ կապեր, հիմնականում դա արվում է խաղաղության պայմանագրի շրջանակներում, կա խաղաղություն, կա սահմանների ապաշրջափակում եւ իհարկե տրանսպորտային ճանապարհի բացում, Հայաստանը հայտնված է այնպիսի սարսափելի դիրքում, որ իր ճանապարհները փակեն թե Թուրքիայի հետ, թե Ադրբեջանի հետ, որը երբևիցե Հայաստանի Հանրապետությանը օգուտ չի բերելու, միայն կանգնեցնելու է լուրջ պրոբլեմների առջև։ Եվ այսպես ուշադրություն հրատապտակեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև շատ կարևոր է, Թուրքիայի երկրաշարժի հետևանքով զոհերի թիվը հստակեցվում է, 200,000-ից ավելի զոհ է կանխատեսում թուրքական փրկարարական ծառայությունները։ Այսօր Հայաստանի Հանրապետությունն ժամանել Թուրքիա մեկնած հայ փրկարարները, իրենց գործողությունները Թուրքիայում ավարտել են եւ վերադարձել են, ցամաքային ճանապարհով են նրանք վերադարձել Հայաստանի Հանրապետություն, այն ճանապարհով, որով որ Թուրքիա էր Հայաստանը ուղարկել 2 անգամ մեծ քանակությամբ սնունդ։ Թուրքիայում երկրաշարժի զոհերի թիվը ավելի մեծ է, քան 88-ին Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած երկրաշարժի զոհերի թիվն էր։ Իհարկե, պետք է նաև հաշվի առնել, որ Թուրքիայում երկրաշարժը տեղի է ունեցել
քաղաքներում, որտեղ որ կային բազմամբնակարան շենքեր եւ 5000-ից ավելի շենք փլուզվելով, բնականաբար զոհերի թիվը պետք է լիներ ավելի մեծ եւ նաեւ պետք է այս ընթացքում արձանագրենք հետեւյալը, որ մինչեւ ամառ հնարավոր է բացվի կամուրջը Անի եւ դա միայն կբացվի զբոսաշրջիկների համար, այսինքն երրորդ երկրների քաղաքացիների համար է դա միայն գործելու, Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի կարողանա այժմ անցնել հայ-թուրքական սահմանը, իսկ թուրքերը եւս բնականաբար չեն կարողանա անցնել դեպի հայկական կողմ, իսկ այլ երկրի քաղաքացիները կարող են օգտվել տվյալ անցակետից, գալ Հայաստան եւ Հայաստանով գնալ Թուրքիա, դա հնարավոր կլինի ամիսներ անց, սա ըստ բանակցությունների արդյունքների, բայց ենթադրում ենք, որ այս ամեն ինչը կփոխվի, որովհետեւ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ բոլոր բանակցությունները հստակեցվում են եւ վերջում կողմերից մեկը եւ մշտական կողմը լինում է մեր հակառակորդը, որոշումը, որ բանակցություններում իրեն ձեռնտու ինչ որ բաներ չկան եւ այդ ամենը պետք է դադարեցվի, բոլոր ձեռք բերված պայմանավորվածությունները չեն կատարվելու եւ դրա համար պետք է առաջ քաշվեն նոր նախապայմաններ իրենց կողմից, ու ասում են, եթե ուզում եք սահմանը բացվի, այս արեք, այն արեք, եւ հիմա մենք տեսնում ենք նաեւ հետեւյալը, որ Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի միջև է ընթանում այսօրվա կռիվը, որ ճանապարհը փակել է Ադրբեջանը, Լեռնային Ղարաբաղը պայքարում է, եւ Թուրքիան չի կարողանում Հայաստանին ասել, որ Լեռնային Ղարաբաղում զիջումների գնացեք Ադրբեջանին։ Մենք ինչ իրավունք ունենք Լեռնային Ղարաբաղի ժողովրդի փոխարեն ինչ որ բաներ որոշենք, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ընտրել է իր սեփական ղեկավարությունը, իր նախագահին, թող իր նախագահն որոշի, արդյոք ճանապարհը բացելու համար ինչ որ զիջումների պետք է գնան, թե չպետք է գնան։ Ըստ էության իրենք մտածում են, որ չպետք է գնան զիջումների, որովհետև այդ զիջումները հիմնականում հետևյալն է նշանակում՝ Ադրբեջանի մի մաս դառնալ, Ադրբեջանի քաղաքացի դառնալ, իսկ այդ ամեն ինչը բնականաբար Լեռնային Ղարաբաղին զրկում է ամեն ինչից, եւ դա նաեւ նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղում այլևս հայ չպետք է լինի եւ այնտեղի հայ բնակչությունը պետք է լքի Լեռնային Ղարաբաղը, որովհետեւ Ադրբեջանը ապրելու բոլոր պայմանները վերացնում է Լեռնային Ղարաբաղում։